Ողջույն բոլորին։ Սա չորրորդ դասն է։ Նախորդ դասի մենք իմացանք, որ գույություն ունի լիազորված իշխանության չորս ոլորտ, որոնցով Աստված կարկել է յուրաքանչյուրիս կյանքում։ Եկեք երկրկին թվարկենք դրանք։ Պետական իշխանություն, սկսած նախագահից փոխնախագահից, ինչև փողոցուն կանգնած ոստիկանը, ընտանեկան իշխանություն, ամուսինը տան գլուխն է, ինը պետք է հնազանդվի ամուսնուն, եւ երեխաները պետք է հնազանդվեն ծնողներին հասարակական իշխանություն, ձեր տնորենները, ուսուցիչները, մարզիչները եւ այլք, եւ այն, որի մասին Հիսուսը հատկապես խոսում է։ Մարկարե ասելով՝ նա նկատի ուներ եկեղեցական իշխանությունը, megen խոսենք յուրաքանչյուրի մասին հաջորդ ասերին։ Այս դասին կանդրադառնանք պետական իշխանությանը։ Խոսքը մեր երկրում իշխանություն ունեցող մարդկանց մասին է կենտրոնցան թե նշանակման միջոցով։ Աստված ասում է Հրոմեացիների 13-ում՝ նա հստակ խոսում է այս մասին։ Նա ասում է՝ յուրաքանչյուրը լավ, այսինքն դուք ես եւ մնացած բոլորը, յուրաքանչյուրը պետք է սակարծիկ կամ առաջարկ չէ։ Յուրաքանչյուրը պետք է հնազանդվի պետական իշխանություններին։ Ես կասեմ հետեւյալը։ Հնազանդություն իշխանությանը ունի մեկ բացառություն։ Երբ իշխանությունը պատվիրում է ձեզ մեղանչել։ Լավ, okay, so at... օրինակ Նաբուգոդոնոսը, Աստված անվանեց նրան իմ цаրան, բայց նա անորեն մարտեր։ Նա 30 մետրանոց արձան կանգնեցրեց եւ պատվիրեց բոլորին խոնարվել դրա արչև եւ երկրպագել դահակարակեր երկրորդ պատվիրանին եւ սետրակը միսակը եւ աբետնակովը չհնազանդվեցին նրան նաբուգոդոնոսորն իր մոտ կանչեց նրանց երբ նրանք եկան անհարգալից կամ անպատիվ կերպով չխոսեցին նրա հետ նրանք խոսեցին հպատակված սրտով նրանք ասացին ձերդ մեծություն մենք չենք մեղանչի կատարելով քողորամանը այսписով մշտապես հիշեք սա հաջորդ 4 դասի ընթացքում Love յուրաքանչյուրը պետք է հնազանդվի պետական իշխանություններին։ Լսեք այս խոսքերը, քանի որ ոչ մի իշխանություն գոյություն չունի առանց աստուծույթվության։ Լավ Եվ գույություն ունեցող իշխանությունները քարկված են աստծուց։ Ես երբեք երբեք չեմ մොරանա, երբ դառը փորձով իմացա այս մասին։ 90-ական թվականներին ընտրվեց մի նախագահ, որի պատճառով ես 3 օր ընկճված էի, ոչ էլ որ աստված խոսեց ինձ հետ։ Նա ասաց, որ թիս ոչ ոք չի ընտրում առանց ինքդ իդիտցիան։ Եվ ես լիովին շտկեցի ին վերաբերմունքը։ Ես հասկացա, որ պետք է գիտակցեի, որ այդ մարտը քարկված էր, եկեք շարունակենք։ Գույություն ունեցող իշխանությանը ընդիմացողը աստծո հրամանին է ընդմանում։ Եվ յուրաքանչյուրով այսպես է վարվում Դատաստանը բերում իր վրա 4-ը կխոսել այս մասին։ Ես անտարբեր չեմ այս խոսքի հանդեպ, քանի որ անցյալուն որոշ դատաստաններ են վերել ինձ վրա եւ չեմ ուզում որ դուք էլ անեկդա, քանի որ ես խոքում եմ ձեր մասին։ Այսուհм երրորդ խոսքը, որովհետեւ կարավարիչներից չպետք է վախենան։ Ու ուզում եմ շեշտել վախենալ բառը։ Նրանք ովքեր բարին են գործում, այլ նրանք ովքեր չարն են գործում, որովհետեւ նրանք աստծո ծառաներն են, որոնք աշխատում են քոյս կոկտի համար, որովհետեւ նրանք աստծո ծառաներն են։ Դուք լսեցիք ս մի պատմություն կպատմեմ, որը կտպավորի ձեզ։ Տարիներ առաջ էր ես մարզասրահ գնացի Նորեյ Կոլորադոս Փրինգս տեղափոխվել։ Ես մարզվում էի։ Կարծում եմ դա Golds Gym մարզասրահ էր։ Մի տղամարդ եւ մի կին, որոնք լավ մարզավիճակում էին, շատ ավելի լավ քան ես, իսկապես լարված մարզվում էին իմ կողքին, եւ ես գովեցի նրանց։ Ես ասացի՝ դու կարտակարք մարզավիճակում ես եւ սկսեցի հարցեր տալ։ Մոտավորապես 5 րոպե զրույցից հետո པարզեցի, որ այդ տղամարդը ոստիկան էր Կոլորադո Սփրինգսում, այդ ինքն է։ Երբ իմացա դա, ասացի՝ ես անչափ մեծ հարգանք ունեմ երկուսից հանդեպ, որով հետև աստվածաշունչն ասում է, որ դուք աստծո զառաներ եք։ Տղամարդը նայեց ինձ եւ ասաց՝ դու լուրջ ես ասում։ Ես ասացի, այո, Աստվածաշունչն ասում է, որ դու կաստո цаրաներ եք։ Նա ասաց, Աստվածաշունչն ասում է, որ ես ասստո цаրա եմ։ Նա ողքեվորությամբ ասաց դա նույնիսկ ծիծաղելի էր։ Ես ասացի, այո, նա ասաց, ես դաջելու եմ այդ խոսքնի մեջքին, եւ իսկապես երկու շափաթանց նա կրկին մարզասրահ եկավ, բարձրացրեց իր շապիկը, եւ ես տեսա Հռոմեացիների 13-ը դաջված նրա մեջքին։ Ես մտածեցի, նա արեց այդ դաջվածքը։ Ես հույսունեի, որ նա կփրկվեր, երբ շփվում էին նրա հետ մարզ Են, են գործում, այլ նրանք ովքեր չարն են գործում, որովհետև նրանք Աստծո цаրաներն են, որոնք աշխատում են քոյսկ օկտի համար։ Բայց եթե դու չարը գործես, վախեցիր նրանցից, քանի որ նրանց պատժելու ուժն իրական է։ Ինչ է սա նշանակում։ Հաջորդ անգամ երբ ժամում 80 կիլոմետր արագությամբ մեքենա վարեք, և տեսնեք ձեզ մոտեցող կարմիր կապույտ լույսերը մի կապեք սատանային։ Դա չի գործում սատանայի համար, այլ Աստծո համար։ Այդ պահին աղոթեք ողորմության համար, լավ, նրանց ուժն իրական է, նրանք Աստծո ծառաներն են։ Կրկին գրված է, Աստծո ծառաներն են խոսքերը, և վերում են Աստծո պատիժը նրանց վրա, ովքեր չarn են գործում։ Սա իհարկե դուք պ պատճառով, այլ որպես խղճի հարց, դուք պետք է ձգտեք մաքուր ողել ձեր խղճը։ Սա ինքան կարևոր է։ Վեցերորդ խոսքը. ຫນաեւ սրա համար է, որ դու քարկերեք վճարում, քանի որ իշխանություններն աշխատում են Աստծո համար։ Դուք լսեցիք սա, նրանք աշխատում են ոչ թե Սատանայի համար, այլ Աստծո համար, երբ կատարում են իրենց բարտականությունները։ Այդ դեպքում վճարեք, ինչ որ բարդ կեք նրանց։ Վճարեք նրանց ձեր անձնական եւ գույքային հարկերը եւ լսեք, հարգանք ու պատիվ ցույցաբերեք բոլորի հանդեպ։ Սպասիկ, բոլորի այստեղ գրված չէ հարգանք ու պատիվ ցույցաբերեք բոլոր հաճելի իշխանավորների հանդեպ։ Բոլոր աստվածապաշտ իշխանավորների հանդեպ գրված է բոլորի հանդեպ։ Սպասիր Ջոն, դու նկատի ունես, որ մենք պետք է հարգանք եւ պատիվ ցույցաբերենք даժան ու անարդար ոստիկանի կամ պաշտոնյայի հանդեպ, թույլ տվեք, որ աստվածաշունչը մեկնի իրեն։ Առաջին Պետրոս II գլուխ 17-րդ խոսք։ Պետրոսը գրում է։ Ամենին պատվեք։ Ավելի ուշ խոսենք այս մասին։ Եղբայրությունը սիրեք։ Այժմ լսեք՝ Աստուծո վախեցեք, Թագավորին պատվեք։ Ըստեյության Պետրոսը նկատի ունի։ Ինչպե՞ս կարող եք ասել, որ վախենում եք Աստծու, ում չեք տեսնում։ Երբ չեք հարգում Աստծո կողմից կարգված աշխատոնյային, ում տեսնում եք։ Ներկայացնում ենք Messenger X-ը։ Նյութերի ներբերնման եւ հոսկային հերարցակման լիովին նոր հարթակ՝ Աին աշակերտական Նյութերի ամբողջական թվային դարանը Ջոն եւ Լիզաբիվերներից, ապառնակում է վիդեո ուսուցումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է, ավելի քան 111 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար, ամենուր։ Ներբերնեք հավելվածը կամ աիցելեք messenger.x.com։ Այս խոսքում հետաքրքրական է այն <th>թակավորը, այն պատմական թակավորը, որի մասին Պետրոսը խոսում է։ Նա խոսում է Հերոդես Ագրիպաս առաջինի մասին։ Ո՞վ էր Հերոդես Ագրիպաս առաջինը։ Նա հրեայստանի թակավորներ։ Ես կպատմեմ այս մարդու մասին, նա անորեն մարդ էր, սպանում էր քրիստոնյաներին իր քաղաքական կարիերայի համար։ Քանի որ այնպես ստացվեց, որ հրեաներին, հրեա ազգի մեծ մասին դուր եկավ, իսկ նա հալածում էր քրիստոնյաներին։ Նա հրամայեց գլխատել Հակոբոսին նաև հալածեց եւ ձերփականեց պետրոսին նա հալածում եւ սպանում էր քրիստոնյաներին parzapes ժողովրդի մեծ մասի հավանությունը ստանալու համար այսպեսով միթե դա հնարավոր է եկեք լի լիովին անկեղծ լինենք միթե հնարավոր է պատվել քրիստոնյաներին սառնասրտ օրենս սպանող թակավորի հեշ չէ բայց մենք պետք է անենք դա մենք պետք է տեսնենք ավելին քան այդ մարդու վարկը եւ պատվենք այն դիրքը որն ազбаغتվում է Ահա թե ինչ ենք մենք ասում հարավ-և-เหนือային Ամերիկայում, ուզում են որ ուրشادիր լսեք։ Սա մեր վերաբերմունքն է։ Մենք ասում ենք հարավ-և-เหนือին՝ դուք կստանաք իմ հարգանքը, երբ vastakek' ayen։ Աստո երկյուղն այդպես չի խոսում, քանի որ աստո երկյուղը չի դատում աչքի տեսածով եւ ականջի լսածով։ Գրված է որ այն դատում է արդար դատաստանով, աստո երկյուղը չի ասում հարավ-և-เหนือին՝ դուք կստանաք իմ հարգանքը, երբ vastakek' ayen։ Աստո երկյուղն ասում է՝ ես տեսնում եմ ձեր իշխանությունը եւ արդեն իսկ հ Ո՞չ թե ձեր wark-ը։ Երբ հասկանաք այս սկզբունքային կոկնի ձես։ Այն կոկնի ձես պատվել ծնողների, որոնք խիստ են։ Տնորենների, որոնք խիստ են, ոստիկանների, որոնք խիստ են։ Ես երբեք չեմ մոռանա մի դեպք։ Մեր աշխատողներից մեկը մի 700 ար տղա, որը կազմակերպում էր իմ ուղևորությունները, ոթանավակայան էր տանում ինձ։ Բայց այդ օրը ես էի վարում մեքենան, քանի որ ուշանում էի տրիչքից։ Եսին բնակավայրի արագության սահմանաչափից արագեիվարում։ Այո, ես արագեիվարում, խախտելով արագության սահմանաչափը, և մի ոստիկան կանգնեցրեցին։ Նա մոտեցավ և շատ խստորեն պահանջեց։ Ձեր վարորդական վկայականը եւ մեխանայական գրանցման վկայականը ես տվեցի դրանք եւ նա հերացավ։ Իմ աշխատող Ես спортկացի, անչափ բարգացա։ Ես ասացի. Ինչպե՞ս էս համարցակվում խոզ անվանել նրան, ում Օստվաց իր ծառան է անվանում։ Այլևս նման բան չլսեմ քեզնից։ Հասկանալի է։ Նա ասաց, այո, պարոն, այո, ես ասացի դու հասկանում ես, որ Աստված պատվիրում է մեզ պատվել նրանց։ Մենք պետք է աղոթենք իշխանավորների համար եւ պետք է գոհանանք նրանց համար։ Սա գրված է նոր կտակարանում։ Լավ, Առաջին Տիմոթեոս 3-րդ գլուխ 7-րդ խոսք, Գործ 23-րդ գլուխ 5-րդ խոսք, ես հիմա կմեջբերեմ այն։ Առաջին Տիմոթեոս 2-րդ գլուխ առաջինից 4-րդ խոսքերը։ Մենք պետք է աղոթենք եւ պետք է գոհանանք։ Պողոսն ասաց, որ մենք չպետք է խոսենք մեր Մենք գոհանում ենք այդ մարդկանց համար, մենք պատվում ենք նրանց։ Հիշում եմ, երբ այդ ոստիկանը վերադարձավ նա Սիրալիջեր իմ հանդեպ եւ նա տվեց ինձ իմ ցուցանկը, ես հատուկ սպասեցի, որ իմ աշխատողը տեսներ, որ ես վերցրի այն։ Դրանից հետո նայելով այդ ոստիկանի, ես ասացի, «Պարոն, Ես մեղավոր ե եւ շնորհակալություն ձեր աշխատանքը կատարելու համար։ Ես իսկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ մեր բնակավայրին ծառայելու համար։ Ոստիկանը մի փոքր փապկեց եւ կարելի ասել, որ նա գրեթե ցանկանում էր իդ վերցնել այդ տուգանքը, բայց ես գիտեի, որ նա չէր կարող, քանի որ մուտքագրել էր այն իր համակարգչում։ Ես ուզում եի, որ դա առարկայական դաս լիներ։ Ես շատ անգամ կլինեմ ձեզ այդ پارکը աստուն վերջին 10 տարում ես չեմ տուգանվել, բայց երբ ավելի յերիտասար դե ես մի քանի անգամ տուգանվել եմ։ Մի գուց սպասում եի միինչև ቱգանկը ստանալը եւ ասում եի ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ մեր բնակավայրին ծառայելու համար դուք կզարմանաք թե որքան էին նրանք գնահատում դա ինձ ասում են շնորհակալ եմ ոչ ոք երբեք նման բան չի ասել ինձ նրանք ամեն օր վտանգում են իրենց կյանքը մեզ համար կան մարտիկ որոնք ամեն օր որ խելագարի պես մեր նախագահի դեմ են խոսում թույլ տվեք ասել մի տրվեք դրան լավ երկու սխալի արդյունքում երբեք ճիշտ չստացվում այո միգուցե իշխանավորների որոշ արարքներ ճիշտ են բայց երկու սխալի ար մերող պատվի վարձատրության օրինակ 1990-ի 91-92 թվականների 3 տարի ես աիցելում էինի շատ փոքր եկեղեցի միացալ նահանգների միջինարևմուտքում Այդ եկեղեցու անդամների թիվը 100-ից 110-ներ։ 3 տարի շարունակ այդ թիվը նույնն էր մնում։ Մի փոքր ավելի զրուցելով հովվի հետ ես իմացա, որ արդեն 10 տարի է, որ այդ եկեղեցում 100-ից 120 անդամ կա։ Ինչո՞ւམ་ալ դեռներ բացվեցին եւ ես սկսեցի այլ եկեղեցիներ айցելել։ եկեղեցին Մի քանի տարի անց հราวեր ստացան նույն եկեղեցուց։ Իմ օкнаկանն ասաց. նրանք հราวիրում են Ձեզ իրենց համաժողովին, որին ավելի քան 1000 մասնակից է լինելու։ Ես ասացի իմ օкнаկանին. Ո՞չ դա չի կարող նույն 100-ից 110-ը անtham ունի։ Միգուցե դա այլ եկեղեցի է։ Նա ասաց՝ ոչ, դա նույն եկեղեցին է։ Նայեք այդով վիառունը։ Ես ասացի՝ Աստված իմ ավելի քան 1000 անtham։ Նա ասաց՝ այո, ես ասացի, ընդունիր այդ հราวերը, ես պետք է գնամ։ Ես երբեք չեմ մոռանա, նրանք հայտնի կարոզիչների էին հราวիրել այդ համաժողովին։ Դա զմրաններ, եւ երբ ինձ մեքենայով եկեղեցի էին տանում, ես ամենուր մեքենաների լույսերը էին տեսնում։ Ոստիկանները ուղեկցում էին երթևեկությունը դեպի ժամանակավոր կայանատեղիներ, եւ մարդկանց եկեղ Ես մտաիի շենքը, եւ դա այն շենքը չէր, որը նրանք վարձում էին タリーներ առաջ երբ ես այնտեղ էի։ Այն նոր շենք էր, ավելի մեծ, շատ ավելի մեծ։ Այդ երեք օաթորները բավական չէին մարդկանց համար, այդ դահլիճում ավելի քան 1000 մարդ կար։ Հիշում եմ, որ այդ ծառայությունից հետո ես հարցրի այդ օվին՝ «Ինչ է կատարվել։ Դուք միայն 100 անդամ եք ունեցել 10 տարի շարունակ, ինչպես այսած ճտեղի ունեցավ»։ Նա ասաց. Այ� «Ես կպատմեմ քեզ թե ինչ է կատարվել»։ Ես այնքան էի հոգնել, քանի որ եկեղեցին շարունակ բողոքում էր մեր քաղաքի պաշտոնյաներից եւ փորձում էր խուսափել հարկեր վճարելուց եւ ես գնացի մեր քաղաքապետի մոտ եւ հարցրի թե ո՞ներ նրանց ամենամեծ կարիքը այն ինչը չեն կարողանում գնել այս տարի նրանց կարիքը վերաբերում էր նրանց կամավորական հրշեջ խմբին դա փոքր բնակավայր էր նրանց պետք էր այնպեսի դիմակ որով կարելի է տեսնել ծխի միջով քանի որ հրդեհի ժամանակ մարդկանց մեծ մասը մահանում է ծխից տունավորվելուց ոչ թե կրակի տածածայրվածքներից Եթե հրշեջը տեսնի ծխի միջով, կկարողանա քրակից ազատել մարդկանց։ Այդ ժամանակ այդ դիմակները 25000 դոլար արժեին, եւ նրանց կամավորական հրշեջ խումբը գումար չուներ նման դիմակի համար։ Այդ հովիվը իր եկեղեցի վերադարձավ։ Նա մի ուղերձ պատրաստեց Իրաքի առավոտյան հավաքույթի համար եւ սկսեց իր ուղերձը հռոմեացիների 13-րդ գլխից և իր եկեղեցու մարդկանց ասաց Ինչպե՞ս եք համարձակվում քննադատել աստծո цаរաներին խոսելով մեր քաղաքի պաշտոնյաների դեմ Ինչպե՞ս եք համարձակվում փորձել քիչ հարգեր վճարել աստծո цаរաներին մեր քաղաքի պաշտոնյաներին և մեր երկրի կառավարությանը չտալով այն, ինչ իրավամբ նրանց է պատկանում նասած գիտեք թե ինչ են կանելու մենք ապաշխարելու ենք որպես եկեղեցի եւ ապաշխարության արժանի պատուգներ ենք վերելու մեր քաղաքին 25000 դոլար է պետք ես երկրորդ զոհաբերություն եմ հավաքելու այս առավոտ եւ լիովին տրամադրելու եմ այդ գումարը հենց այդ նպատակին ասած Ջոնի 110 սանտամ ունեցող փոքր եկեղեցին 25000 դոլար նվիրաբերեց այդ Կիրակի առավոտյան նասած ես հանդիպում նշանակեցի քաղաքապետի հետ եւ հիշում եմ չգիտեմ ինչպես ես շատ լավ եմ թվեր հիշում կարծում եմ massambait պատճառով է աստված սուսչիկոջում տվել ինձ աշնջան խոսքերի համարները ինչև է այդ հանդիպումը չորեքշաբթի օրն է ժամը 14-ին եւ քաղաքապետը գիտեր թե ինչ էր այդ հովիվն անելու այնպես որ նա կանչել էր այդ քաղաքի բոլոր աշտոնյաներին այդ հովիվն ասաց ինձ Ջոն ես գնացի եկեղեցու երկու ավակների հետ 25000 դոլարի չեկ փոխանցեցին նրանց Եվ ասացի՝ Դուք աստծո цаរաներն եք, մեր եկեղեցին ուզում է պատվել զեզան ամենի համար ինչ անում եք, եւ նրանք ապշել էին։ նասաց Ջոն, ինա ամիս անց ինձ մեր նոր շենքի ընծայման առարողություններ։ Քաղաքապետարանի բոլոր պաշտոնյաները եկան այդ ընծայման առարողությանը եւ շատերը ֆրկվեցին։ նասաց Ջոն, մեզ պատվեցինք մեր քաղաքի իշխանություններին եւ Աստված վարձատրեց մեր եկեղեցուն բացելով այս քաղաքը մեզ համար։ Սա պատվի վարձատրությունն է։ Գիտեք, Ավստրալիայում գտնվող մի եկեղեցու հովիվ իմացավ այս պատմությունը կարդալով ծածկոցի Այն իմ գրքերից մեկն է, և ես ընդգրկել եի այս պատմություն այդ գրքում։ Այդ հովիվը սկսեց դրոսներ վերանորոգել։ Նա գտավ ամենավատ վիճակում գտնվող դրոսը իր քաղաքում եւ վերանորոգեց։ Իսկ հետո սկսեց կանանց բանտեր վերանորոգել։ Դա այնպեսի աշհadrության արժանացավ Ավստրալիայում, որ նույնիսկ Ավստրալիայի վարչապետը եկավ Ադելայդե նրանց փոքրիկ քաղաքը։ Նա ուզում էր ներկա լինել այդ եկեղեցու Կիրակի առավոտյան ծառայությանը։ Որպեզի շնորհակալություն հայտնել այդ համայնքին բանտարկված կանանց ծածաբերելու եւ ցանըր ֆինանսական վիճակում գտնվող դրոսները վեր պատիվը յուրականչուրը կարող է քննադատել պետական աշխատողի այի յուրականչուրը կարող է քննադատել ոստիկանի մենք չենք պատվում ըստ նրանց գործերի այլ համաձայն նրանց զբաղեցրած դիրքի եւ այն փաստի որ աստված է կարգել նրանց հաջորդ դասին մենք խոսելու ենք աշխատավայրում պատվելու մասին ինչպես պատվել մեր տնորեններին ինչ կասեք մարզական բնակավարի մասին ինչպես պատվել մեր մարզիչներին ինչպես պատվել նրանց Ովքեր իշխանական դիրք ունեն थ, մեր հանդեպ հասարակական ե, դա դուր կգա ձեզ եւ դու կաճեք դրա շնորհիվ կհանդիպենք հաջորդ դասին Ներկայացնում ենք Messenger-ի կցեն Նյութերի ներբերնման եւ հոսկային հերարցակման լիովին նոր հարթակ, այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը Ջոն լիզաբի եւ Լիզաբիվերներից, ապառնակում է վիդեո ուսուցումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել Ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է, ավելի քան 111 լեզուներով։ Աշակերտության յուրաքանչյուրի համար ամենուր ներբերնեք հավելվածը կամ աիցելեք messengerx.com։